Ազգային ժողովի արգաժան նախագահություն, հարգելի պատգամավորներ, նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ քայլը խմբակցության իմ թեկնածուն Աշվեքնիչ պալատի անդամի Թափուր պաշտոնում առաջադրելու համար։ Հարգելի պարոն Գրիգորյան, նաեւ ձեզ իմ թեկնածուն հանգամանորեն այստեղ ներկայացնելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում նաեւ ազգային ժողովի ֆինանսավարական եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի ղեկավարությանը անդամներին իմ թեկնածության շուրջ կառուցողական քննարկման համար։ Մինչ այսօր լիագումար նիստի հարցի ներկայացումը հանդիպել եմ խմբակցությունների ազգային ժողովի պատգամավորների հետ։ Ունեցել եմ հանգամանալից անկեղծ քննարկումներ։ Այդ հանդիպումները ինձ մոտ ձևավորել են համոզում, որ համատեղ աշխատանքի միջոցով մենք միասին կարող ենք հաղթահարել այն մարտահրավերները, որոնք կանգնած են մեր առջև պետական բյուջեի արդյունավետ հաշվեքնություն իրականացնելու համար։ Ինչպես նշված կենսագրությանս մեջ ավարտել եմ Երևանի ժողովրդական տնտեսության ինստիտուտը, այնուհետև Հայաստանի Հանրապետության պետական կառավարման ակադեմիան։ Պետական ֆինանսների վերահսկողության ոլորտում աշխատում եմ արդեն 20 տարի անցնելով մասնագիտական գործունեության աստիճաններով։ Սկսել եմ որպես ՀՀ ֆինանսների և էկոնոմիկայի նախարարության ֆինանսական վերահսկողության գլխավոր վարչության առաջին կարգի վերահսկիչ վերահսկուղիչ մասնագետից, հետո գլխավոր մասնագետ։ Այնուհետև աշխատել եմ որպես ներքին աուդիտի գնահատման և ֆինանսական վերահսկողության վարչության, տեղական ինքնակառավարման մարմինների և ներքին աուդիտի գնահատման բաժնի պետ։ Հայաստանի Հանրապետության Աշվեքնիչ պալատ, որ այն տարիներին կոչվում էր վերահսկիչ պալատ, անցել եմ աշխատանքի 2008 թվականին որպես երրորդ վարչության պետ և աշխատում եմ մինչ օրս։ Հարգելի պատգամավորներ, ինչպես նշված իմ աշխատանքային կենսագրության հիմքում ընկած է ստուգումների վերահսկողության և աշխատանքային բազմամյա փորձս, որը շարունակվում է առ այսօր։ Այդ տարիների ընթացքում ինքս մասնակցել եմ հիմնականում ղեկավարել եմ բազմաթիվ ստուգումներ, վերահսկողական միջոցառումներ և հիմա արդեն աշխատքներ։ Իմ աշխատանքային բազմամյա գործունեության արդյունքում առնչվել եմ տարբեր նախարարությունների, բազմաթիվ պետական գերատեսչությունների և պետական հիմնարկների գործունեության հատ։ Սակայն պալատի երրորդ վարչությունը, որ ղեկավարվում էր իմ կողմից, ուներ առանձնահատուկ մասնագիտացում, հատկապես համայնքների և համայնքային հիմնարկների նկատմամբ հաշվեքնության մասով։ Այդ իմաստով առանձնապես կարևորում եմ նաև համայնքների հաշվեքնության ոլորտում կուտակածս գիտելիքները ու հմտությունները։ Ինչու եմ սա հատկապես շեշտում։ Ինչպես գիտեք, Աշվեքնիչ պալատի մանդատը հավասարապես բաղկացած է և պետական հատվածից, և համայնքային հատվածից, սակայն եթե ուշադրություն դարձնենք փաստացի ցուցանիշներին, ապա նկատելի է դառնում, որ ներկայումս Աշվեքնիչ պալատը ավելի մեծ ուշադրություն է դարձնում պետական բյուջեի և պետական սեփականության աշվեքնությանը։ Իհարկե, այն ունի իր օբյեկտիվ պատճառները, քանի որ իմ կարծիքով պալատի ռեսուրսները այդ իմաստով սահմանափակ են, սակայն գաղտնիք չէ, որ քիչ չէ նաև համայնքային նշանակության խնդիրները, որոնք ի դեպ պետք է համապարփակ կերպով նորովի ուսումնասիրել, օգտագործելով աշվեքնության հարուստ գործիքակազմը։ Փորձը ցույց է տալիս, որ եթե համեմատենք ֆինանսների կառավարման, դրանց նկատմամբ հսկողության, ինչպես նաև ժամանակակից թվային տեխնոլոգիաների և մեթոդների կիրառումը տարբեր մարմիներում, ապա կտեսնենք բավականին տարբեր պատկեր։ Այսպես, եթե նախարարություններում և մի շարք գերատեսչություններում ֆինանսների կառավարումը իրականացվում է ժամանակակից եղանակներով, ապա նույնը հաճախ չեն կարող ասել համայնքների և համայնքային կազմակերպությունների մասին։ Սա ունի ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ, քանի որ բնական է, որ բարեփոխումը հաճախ չի լինում բոլոր տեղերում իրականացնել հավասար տեմպերով, և սուբյեկտիվ, քանի որ նորարարությունը առաջացնում է աշխատակիցների մոտ բնական դժվարություններ։ Որպես բազմաթիվ անգամ համայնքային կազմակերպությունների ուսումնասիրած մասնագետ, տվյալ խնդիրը կարևորում եմ հատկապես այս փուլում։ Խոշորացված համայնքների ձևավորումը, կենտրոնական իշխանության կողմից բազմաթիվ պատվիրված լիազորությունները, սուբվենցիոն ծրագրերով հսկայածավալ աշխատանքների իրականացումը մարզերում պահանջում է նաև նոր տեսակի աշխատանքության իրականացում, ինչը թույլ կտա թե ազգային ժողովին, թե կառավարությանը գնահատել ֆինանսական հատկացումների նպատակային օգտագործումը համայնքների կողմից գույքարկի և օղի արկի հավաքագրման աշխատանքների կազմակերպման ընթացքը և թերությունները, համայնքային սեփականության տնօրինման և կառավարման արդյունավետությունը։ Համայնքային ծախսերից բացի համայնքում առկա են նաև համայնքային սեփականության ճիշտ և արդյունավետ կառավարման խնդիրները։ Իմ վերահսկողության ժամանակ ներկայացել են բազմաթիվ անարդյունավետ կառավարման օրինակներ։
Աշվեքնիշ պալատ ունի նաև մեկ այլ շատ կարևոր գործառույթ։ Բացի իր ծրագրի համաձայն իրականացվող աշվեքնությանը, նաև այդ աշվեքնությունների արդյունքները ազգային ժողով ներկայացնելը։ Ճիշտ է, աշվեքնության արդյունքները տեղադրվում են աշվեքնիշ պալատի ինտերնետային կայքում, բայց շատ եմ կարևորում ազգային ժողովի հանձնաժողովներում և ենթահանձնաժողովներում աշվեքնության արդյունքների քննարկումները։ Կարծում եմ, որ դա շատ լավ պրակտիկա է, որը հնարավորություն է տալիս աշվեքնության արդյունքները հանրայնացնել։ Այսինքն նպատակն է բարձրացնել աշխատանքային օբյեկտների պատասխանատվությունը հանրության առջև եւ ինչու՞ չէ դա դառնա նաեւ ուղեցույց նաեւ մյուս համայնքների համար եւ կունենա կանխարգելիչ գործողություն հետագա խնդիրներից խուսափելու համար։ Պալատը պետք է նաեւ ողջ աշխատանքության ընթացքում աջակցի աշխատանքության սուբյեկտին, բացառիտի թերությունները վերհանի խնդիրները մատնանշի դրանք շտկելու ուղիներն ու եղանակները։ Վստահաբար կարող եմ ասել, որ համայնքային բյուջեների թե մուտքերի, թե ելքերի մասով արդյունավետության բարձրացումը կարող է էական որակական տեղաշարժ առաջացնել նաև մարզերում ապրող մեր քաղաքացիների համար, ոչ միայն ավելացնելով սերն ու կապվածությունը հայերեն յուղի, այլ նաև բարձրացնելով վստահությունը իր կողմից ընտրված մարմինների նկատմամբ։ Դուք տեղյակ եք, որ աշվեքնիշ պալատի բարեփոխումների շրջանակներում պալատի աշխատակիցները դոնոր կազմակերպությունների աջակցությամբ մշտապես անցնում են վերապատրաստման դասընթացներ մասնագիտական տարբեր ուղղություններով։ Ենթադրելով հնարավոր արցադրումը, թե ինչ են պատրաստում նախաձեռնել ազգային ժողովի կողմից իմ թեկնածությանը հավանության տալուց հետո, արդեն որպես աշվեքնիշ պալատի անդամ, պետք է նշեմ, որ առաջարկելու եմ ավելի շատ ռեսուրս տրամադրել համայնքների աշվեքնության համար եւ հետագայում կիրառել աշվեքնության նոր գործիքակազմ, որին կանրադառնամ քիչ հետո։ Աշվեքնիշ պալատը պարբերաբար պետք է իր ծրագրում նախատեսի համայնքային բյուջեների աշվեքննություն։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ պալատը վերջերս հաստատել է իր զարգացման ռազմավարական ծրագիրը, որտեղ երևում են կառույցի տեսլականը, նրա զարգացման հեռանկարները եւ այն նոր արժեքները, որոնցով պալատը պետք է առաջնորդվի այլևս։ Այդ իմաստով աշվեքնիշ պալատի անդամի թափուր պաշտոնում ընտրվելու դեպքում, ստանալով ազգային ժողովի մանդատը, հայտնում եմ իմ պատրաստակամությունը որպես կոլեգիալ մարմնի անդամ նպաստելու եւ աջակցելու այդ ծրագրերի իրագործմանը։ Այդ առումով իմ մասնակցությունը հիմնականում տեսնում եմ որակական նոր պահանջներին համապատասխան առանձին աշվեքնություններ համակարգելու գործընթացում, ինչպես նաև մյուս աշվեքնությունների վերաբերյալ իմ մասնագիտական դատողությունները ներկայացնելու մեջ։